Եվ եթե կարելի է շատ հայտնի ապացույցներին, թերևս տեսել եք, մենք հարցադրումներով էլ այդ հարցին կանդրադառնանք, Ադրբեջանը շատ ցավագին է արձագանքել, բայց նաև ագրեսիվ, այսինքն ոչ թե զղջում են կատարվածի համար եւ հանձնառում են փոխել պրակտիկան, մարդկային հարցերի վերաբերյալ իրենց վերաբերմունքը, փոխարենը մեղադրում են միջազգային դատական արձաններին անարդարացիության մեջ, կարծում եմ այդ արդարացիության զգացումը այդպես էլ ադրբեջանական հասարակության եւ իշխանությունների մոտ չի ձևավորվում, եւ այն կեղծ թեզն էին առաջ քաշել, թե իբր մի քանի ցուցմունքների հիման վրա եվրոպական դատանը դատական ակտ է կայացրել։ Մենք հստակեցնենք, որ այս գործով մենք ոչ թե ունենք մի քանի ցուցմունքներ, մենք ունենք երևակայելի մեծ ծավալի ապացողական բազա, մենք ունենք այն ավտոմեքենան, որը խոցվել է, մենք ունենք դիեր, որոնց վնասվածքները կան, պարզվել է դրանց առաջացման ժամանակահատվածը, մենք ունենք նաև բազմաթիվ այլ փորձաքննություններ, որոնց միջոցով կարողացել ենք ինչպես նույնականացնել գլուխը, այնպես էլ կարողացել ենք նույնականացնել կատարողին, մենք բացահայտել ենք կատարողի նաև հարցազրույցը եւ վերջինս այդ հերոսացման ջանքերի մեջ գտնվելով մանրակրկիտ պատմում էր, ինքնախոստովանում էր կատարված սեփական հանցագործությունը, այո, եւ երևի պարոն Ղազարյան ներկայացնել կարող եք որոշ լուսանկարներ եւ ցուցադրել։ Ուրեմն ամենայն հավանականությամբ դիվերսիոն խումբը, որը մեր դիրքերի հետևում էր գտնում Թալիշի, վերադառնում էր Թալիշից, որտեղ արդեն կատարել էր Խալափյանների նկատմամբ հանցագործություն։ Այսինքն հասարակ դատացկաբանական փորձաքննությունը կարող է ցույց տալ, եթե Ադրբեջանը դառնար, որ սա նույն մարդիկ են արել, ովքեր կրակել են Բեռնատարը, դուք տեսնեք Բեռնատարը ցանց են սարքել, եւ ովքեր ընդամենը 4-5 ժամ առաջ գտնվել են Թալիշում։ Այսինքն, այո, ցանկացած դատավարժման բարդական ապացույցները հայտարարելն են, մանավանդ եթե ապացույցները գտնվում են հայտարարության տարածքում։ Այստեղ մեզ հաջողվեց անգամ որոշակի քանակի եւ որակի ապացույցների շեմ հաղթել, որ ապացման բեռ անցավ դիմացինի վրա, եւ Խալափյանների վճիռը հաստատ կգա եւ կհամալրի այս վճիռը եւ մեկը մյուսի հետ փոխկապակցված։ Ես անձամբ այդ վայրում եղել եմ օգոստոս ամսին 16 թվականին եւ դա ամենևին ակտիվ ռազմական գործողությունների դաշտ չէր, դա թիկունքում էր գտնվում, որտեղ Բեռնատարը տանում էր զինամթերք։ Հասկանալի հումանիտար իրավունքի համաձայն դա լեգիտիմ թիրախ է, բայց ոչ այդ կերպ հասնել ռազմական առավելության, ինչպես ադրբեջանական դիվերսիոն խումբը։ Եվ դա Թալիշ գյուղից մոտավորապես 1-1.5 կիլոմետր հեռավորության վրա էր, փոքրիկ զորակի վերևը ճանապարհի վրա, այսինքն պարզ է, որ դարանակալին է։ Ինչևէ, ես շատ չերկարացնեմ, ուղղակի կրկին իմ կարծիքով բավականին բարդ պրոցես էր սա, որովհետև մեզ պետք էր ցույց տալ, որ ակտիվ ռազմական փուլում ադրբեջանական դիվերսիոն խումբը ներթափանցել է եւ կատարել է այդ դաժան գործողությունները եւ ուրախ եմ, որ կարողացանք որոշ իրավական խնդիրներ լուծել։ Շնորհակալություն։